Ուժեղ փորձից գրավել դարպաս։ Կարապետյանը զարգացրեց իր թիմի գրոհը, Սանոգո փոխացում եւ այստեղ հեռացնում է գնդակը Սոլոմոն Իլիսկա։ Դեսիրե ապսո չնկատեց թիմակցին, արված դարպասին։ Առաջին վտանգավոր պահը Խամեսը լրիվ ազատ էր։ Բայց գնաց առաջ եւ արված կատարեց Կարապետյան, շատ լավ ներխուժեց Ստուգանային հրապարակ Մարտինես Ալեմաո եւ հեռացնում է գնդակը տենը։ Գնաց գնդակը եւ փոխանցեց կենտրոն, այնտեղ գուցե եւ ավելորդ շարժումներ դուլ տվեցին Կարապետյան, Ումանես փոխանցում, Կարապետյան չհասցրեց, չկարողացավ լավ արված կատարել Ալեքսանդր Կարապետյանը առաջին պետք են մեր դարպասապանները մրցակցություն առաջարկել, վտանգավոր է։ Եվս մեկ սուրպա Գուֆրան Ումանեսի համար 79 եւ Դավիթ Ումանեսի համար 6 արված եւ այստեղ գնդակը հրաշքով չհայտնվեց դարպասում, եւս մեկ հնարավոր վտանգավոր գրոհի են անցնում Լուրարտուի ֆուտբոլիստները, արված դարպասին եւ գոլ Իգոր Պատերին, բացում է հանդիպան Աշիվը, Սանոգո տենի հետ է պայքարում, փոխանցում է վերջը գնդակը, Կարապետյան արված եւ որսում է գնդակը Արսեն Մեգլարյանը, գտավ փոխանցում դեպի Վակուլենկոն, արված դարպասին, նորից Արսեն Մեգլարյանը հուսալի է խաղում, բայց այստեղ աշխարհները բաց թողեցի Վակուլենկոին, ինչպես կարելի է Վակուլենկոին բաց թողնել, նարցինան բարձրից փոխացում դեպի Գուֆրանը, Ռաշիդի արված, հետ է մղում գնդակը եւ հակագրոյի հնարավորություն, բայց դուրս